Տարբեր երկրներ մենք ենք սիրում այդ միասին, այդ թվում նաև Իսպանիայում, և ես հիշում եմ ցուցադրեցի մի լուսանկարից, երբ որ այդ նույն քաղաքում մենք միասին բավականին երիտասարդ էր տարիներին միասին նկարահանվել ենք։ 27 տարի առաջ էինք եղել, դա Տոլեդոյում։ 27 տարի առաջ։ Իսպանիայի հին մայրաքաղաքն է, Կանաս պարային։ Մենք դեռ այն ժամանակ ամուսնացած չէինք, այդ պարախումը շրջագայեցինք Իսպանիայում։ Այն ժամանակ մենք էինք պարում, իսկ հիմա արդեն մեր պարախումը։ Եվ այո, այդ հոգեբանական այդ պահը շատ հետաքրքիր էր։ Այդ նույն վայրում նկարվել էինք և նորից գնացինք, և այս անգամ արդեն ղեկավարն էր։ Մենք ժամանեցինք Իսպանիա, Մադրիդ, մեզ դիմավորեց Ստեփան Գևորգյանը, միջազգային ավանդական արվեստների, միջազգային կազմակերպության Հայաստան ներկայացուցիչը մեզ դիմավորեց Մադրիդում, և մեծ շրջագայություն է ստացել։ Մեզ համար շատ կարևոր էր, որովհետև մենք առաջի անգամն է, երբ որ Ամերիկայի Միացյալ Նահանգներից շրջագայում ենք օվկիանոսից այն կողմ, այո, արտասահմանյան երկիր։ Սայոտ տարյանց, Հանքիխոտ, Սանչո պանչո, Եվ ընդհանրապես Իսպանիան լինելով պատմա մշակութային հետաքրքիր երկիր, ոչ միայն շրջագայում էր պարախումբը, այլ նաև առնչվում էր պատմական հուշարձանների, պատմական արվեստի նմուշների, որ դրանք չեն կարող մոռանալ պատվիրակության որևէ մի անդամը։ Եվ հետարքիրն ինչ է, ուրեմն անցնում են տարիներ, պարախմբով հայտնվում ես եվրոպական պատմական մի հրաշալի երկրում, և ու այն էլ պարարվեստի կարկառուն երկրներից մեկը, որ պարարվեստը նրանց համար մեկ արվեստներից է։ Եվ ի՞նչն է հետաքրքիր, թագավորական պալատ են գնացել, և ամբողջ պարախումբը հայկական քոչարին պարում է, ուրեմն, այո, ուրեմն իսպանական թագավորական պալատի հրապարակում։ Դա գիտեք ինչ, այսինքն հայ երեխաները ի վիճակի են լինել օտարողում, պահպանել իրենց հայ արվեստը, այնուհետև այդ հայ արվեստը տեղափոխել մյուս երկիր և ամենահրաշալի վայրում քոչարի բռնել և պարել։ Դա խոսքերով չես կարող նկարել, դա հուզի չէ, այսինքն մենք կարողացանք դա ստանալ, դա չես կարող որոշել և ստանալ, դա տարիների պատմություն է, տարիների հաջողություն է, և ծնողները հուզվել են, մենք հուզվել ենք, մենք պարում ենք երեխաների մի հրաշալի տեսարան։ Արտակարգ մի բան էր, բոլորը զարմացած մեզ էին նայում, որ երեխաները ոնց որ բացության համերգային հրապարակում։ Հայկական պարախումբը այդ հրաշալի վայրում ինչով պետք է մենք մեզ կարողանայինք ցուցադրել, որ մեջտեղ ենք տեսնում, բարելները գալիս են ու երեխաներով մի հայկական քոչարի բռնեցինք, որը իրենց հիշողությունների մեջ թողում են, այլ երբ պիտի գրան Իսպանիա թագավորական պալատի հրապարակ և պարեն հայկական քոչարի։
Բարսելոնում այնտեղ կա ուրեմն մի հրաշալի եկեղեցի, որ պետք է վերջանա 2020 թվականին։ Իսկ նորակառու նոր է կառուցվում։ Նո, 1800 թվականներից կառուցվում է, բայց դեռ վերջացած չի։ Սալկադա ֆամիլիա։ Մադրիդից գնացինք Կալեյա Ծովափնյա քաղաք, մի հրաշալի ուրեմն օրեր անցկացրեցինք Ծովափնյա քաղաքում եւ գիտեք պատճառ ենք դարձի այդ երեխաների ուրախության։ Եվ այնտեղ ֆլամինգո պարային այդ ներկայացման այցելեցին, որը շատ մեծ տպավորություն թողնեց, որտեղ որ ասում ենք Իսպանիա, արդեն պատկերացնում ենք ֆլամինգո։ Այստեղ ինչ էր հետարքիր, նաև ամրացավ պարախմբի ոգին, պարախմբի երեխաների այդ տրամադրվածությունը, ինչպես մենք միշտ, երբ որ պարել ենք մեր ժամանակներում, միշտ անապես սպասել ենք, երբ պիտի որևէ միտեղ շրջագայենք, որովհետև այդ ընտանեկան այդ մթնոլորտը պարարվեստի մեջ շատ կարևոր է, եւ այս անգամ եւ երեխաների եւ ծնողների 80 հոգի պատվիրակություն շատ մեծ ոգևորիչ շրջագայություն կայացավ, սա սկիզբն էր այլ ավելի կարծեք մյուս եվրոպական, այո, եվրոպական, եւ կարծեք որոշել ենք, որ ամեն տարի, եթե ոչ Հայաստան, գոնե մի եվրոպական երկիր պետք է այցելենք, որովհետեւ միշտ ուրեմն կազմակերպում են միջազգային այդ պարարվեստի փառատոնները, եւ ուղղակի կապված է տեխնիկական հնարավորությունները։ Մաքրին ծնողները խոսում են, հաջորդ տարի ու պիտի գնանք։ Հոպա, հավորս եկամ հասամ, դեր։ Սանիկը չխեղճանա։ Ապրի տղան։ Իմ տղաս եկելա Պիկասոյի թանգարանը։ Մուզեի Պիկասո։ Պրադո թանգարան, այնտեղ Գոյա, Վելասկես, այսինքն Ռուբենս նկարիչների օրիգինալ նկարներ էին տեսնում եւ երեխաները եւ համաշխարհային գանձեր։ Այո։
բաներ տեսանք, որ շատ կարևոր է ընդհանրապես մարդ հարարածի համար այս աշխարհում, որտեղ այդ երկրում իրոք կան մշակույթի գործեր, որ որևէ մի մարդ պետք է տեսնի։ Սայոտ տարյանց։ Մենք մասնակցեցինք Իսպանիայում մեծ միջազգային բարարվեստի փառատոնի, Ռուբի ազգագրական փառատոն, այսինքն Ռուբի ֆոլկ ֆեստիվալ։ Քաղաքի անունով է փառատոնը, որ արդեն մոտավորապես 10 տարվա պատմություն ունի այդ փառատոնը ամենամյա։ Փոքր քաղաք է։ Այո, 5 երկրներ էին մասնակցում, ուրեմն Արգենտինա, Պերու, Բուրունդի եւ Չիլի, եւ մենք։ Հետաքրքիր, Ամերիկայից գնացել ենք, բայց ներկայացում ենք Հայաստանը։ Մի շքի համեր, քայ երեխաներով, այսինքն ծնողներով եկել, այսինքն անբացատրելի ոգևորություն Իսպանիայում Բարսելոնա։ Ինչ ծրագիր ներկայացրեցիք։ Հայկական 45 րոպե հայկական բար եւ այդ փառատոնի բացման մեր ելույթն էր։ Կարծեք մեր համար էր այդ ամեն ինչը, բայց ամեն ինչ շատ հաճելի էր։ Հրավառություններով շատ շատ գեղեցիկ բացում էր։ Դե պասեմ, որ այս փառատոնը կազմակերպված էր Հայաստանից մեր գործընկերների հետ, որոնք Ստեփան Գևորգյանի միջնորդությամբ, որը հանդիսանում է Հայաստանի նախագահ միջազգային ավանդական արվեստների միության, բարձր մակարդակով կազմակերպված էր բոլոր առումներով, եւ իհարկե նաեւ այդ հանգամանքն էր շեշտված, որ հենց բացման արարողության օրը նաեւ կատարվեր մեր համերգ։ Մեր ծնողներն էլ 50 հոգի արդեն հանդիսատես մեզ հետ կային։ Մեր հանդիսատեսը ապահովել էինք։ Մեր պատվիրակությունը 80 հոգի էր, 30-ը ուրեմն պարող պարուհիներ եւ 50 հոգի ծնողներ, բարեկամներ, քույրեր, եղբայրներ, եւ այդ արդեն տրամադրությունը ստեղծված էր, եւ էլի կային ուրեմն հայեր այնտեղից, որ եկել էին հայկական դրոշակով, մի հետաքրքիր վիճակ։ Ձեզ հետ չէ։ Մեզ հետ չէ, բայց գիտեին, որ հայկական փառախումբ է մասնակցում։ Դրոշն էլ վերջում նվիրեցին մեզ։ Ահա։ Որտեղ երևի շուտ բանի չէին տեսը այդ քաղաքում, այսինքն հայկական փառախումբի ելույթ։ Եվ այնտեղ ասում են, որ առաջի անգամ է, որ հայկական փառախումբը հենց բացման օրն է ելույթ ունենում։ Եվ փառքով պատվով ի՞նչ է նշանակում այս փառատոնին մասնակցել։ Դա նշանակում է մրցակցության մեջ մտնել, թե պարզապես ներկայացնել մեր արվեստը, այս մեր արվեստը։ Հավականին ոգևորված կարծիքներ օտար հանդիսատեսի եւ փառատոնի նախագահի կողմից եւ քաղաքապետի կողմից, հատուկ ողջույններ, դե պարզ է, փառատոնից հետո այնտեղ մեծ միջոցառում եղավ եւ նրանք եկան, մեզ ողջունեցին։ Հիմա մերը չէ, որ մի քիչ շատ եմ ուզում գովան, բայց իրոք
շատ լուրջ համերգային ծրագրով ելույթ ունեցան 45 րոպե միայն հայկական եւ բավականին որակով եւ քանակով նորմալ կարգավիճակում էինք, որ կարող էինք այդպեսի համեր ներկայանալի համերգ ունենայինք եւ ոգեվորված էինք, որտեղ առաջի անգամ էր, երկու անգամ Հայաստան եղել ենք, բայց առաջի անգամ եվրոպական երկիր էր եւ երեխաներին էլ էին հետարքիր այդ պարախմբերի այդ շփումը տարբեր ազգերի, այսինքն այնտեղ տարբեր հագուստներով իրենց ոգևորությունը, որովհետև ոչ միայն ուղղակի Իսպանիայում մենք գնացինք շրջագայելու, այլ նաև այդ մասնագիտական այդ փոխադարձ շփումը մյուս պարախմբերի հետ ոգևորություն էր առաջացնում։ Վարդան Գևորգյան, հենց ասում ես Վարդան Գևորգյան, պետք է հետնել ասես հրաշք, որտեղ իսկապես հրաշք մարդ, հրաշք ընտանիքի հայր, հրաշք պապիկ, հրաշք թորներ, հրաշք կոլեկտիվ, հրաշք աշխատանք, մարդ իսկապես հրաշալի մարդ է, իսկ ամենակարևորը հրաշալի ընկերը։